մարդու իրավունքների եվրոպական դատարանում ժամը Երևանի ժամանակով 12:15 ռոպեին արդեն մեկնարկել է Դողոպերին Չեկի գործով դատավարությունը։ Տեսնենք ինչ նոր մանրամասներ կհաղորդի այս ընթացքում Մարինեն մեզ։ Մարինե, Չեկն ընդդեմ Շվեյցարիայի գործող դատականիստն արդեն մեկնարկել է, նախ ներկայացրեց գործողությունը, ապա ներկայացրեց ելույթ ունեցողները ըստ հերթականության, ինչպես արդեն տեղեկացրել էի, առաջինը ելույթով հանդես կգա Դողոպերին Չեկը, ապա Շվեյցարիան որպես պատասխանող կողմ, իսկ հետո արդեն Թուրքիան եւ Հայաստանը։ Հայաստանից ելույթով հանդես կգան մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոնս ներկայացուցիչ Գևոր Կոստանյանը, ինչպես նաև միջազգային կարգի փաստաբաններից երկուսը՝ Ջեֆրի Ռոբերտսոնը եւ Ամալ Քլունին։ Այս պահին դեռևս այլ մանրամասներ հաղորդել չեմ կարող, գործի ընթացքին կհետևենք եւ հաջորդ թողարկումների ընթացքում կներկայացնեմ առավել շատ մանրամասներ։ Շնորհակալություն, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Ստրասբուրգից մեզ հետ ուղիղ կապի մեջ էր մեր գործընկեր Մարինե Մելիքսեթյանը։